Դիմավորեք Ագնես Շանազարյան։ Կարո՞ղ ես եկել։ Համեցիր։ Շատ լավ տեսք ունես։ Չի կարող պատահել։ Դու գիտես խաղի կանոնները։ Մոտավոր։ Գյուղին կրկնում է հարցը իրեն վերաբերող։ Որի պատասխանները մենք գիտենք, հաշվել ենք եւ ճշտել։ Պատասխանների 4-ն մեկն է։ Խաղն ունի օգնության հնարավորություն։ Զարկը կիրոջը եւ 50-50 տարբերակ մեր կողմից կիրոջ կողմից։ Երբ չէի սպասում եկել էր ձեր տուն հյուր ու դու տարել էիր խոհանոց։ Քանի դուր ուներ խոհանոցի կահույքը։ Տարբերակ A17, տարբերակ B20, տարբերակ G24 եւ տարբերակ D27։ Վարուշ, անկեղծ եմ ասում, դա իմ տունը չէր։ Հա, բայց դու դեղ նկարահանվել ես, չէ՞։ Հա, ես անգամ տեղ եմ նկարահանվել։ Նկատի ունեք այսպես բացվող դռներ, թե ընդհանուր։ Կար երկու գույներ, սեռի, չէ՞, ու սպիտակ։ Չեմ հիշում։ Ես հիշում եմ լավ։ Այդ սերի դռները ավելի քիչ էին, քան սպիտակները։ Սենց հուշեմ։ Բոլոր բացվող դռները։ Այսինքն, եթե դուր բացես մեջը դարակներ, ի՞նչ է հաշված չի։ Այդ չենք հաշվում։ 17, 24, հետո 20 ու 27։ Երևի 17։ Դու ունես օգնության հնարավորություններ 50-50 եւ զանգ ընկերոջը։ Չէ, դե ոչ մեկը չգիտի այդ խոհանոցի։ Այսպես տանտիրոջը զանգի, ումներ։ Տանտերը հիմա հանրապետությունում չի կարող զանգել։ Ուհ։ Ուրեմն իսկ կա հարցը փոխելու հնարավորություն։ Ոչ։ Կա դրամաբանելու օգնության հնարավորություն, այսինքն իրար հետ սկսում ենք դրամաբանել։ Եթե օրինակ սերիները ես գիտեմ, որ ավելի շատ լինում են 8 հատ, 10 հատ, 12 հատ։ Բայց դա ի՞նչ դրամաբանություն։ Դե սերի գույնը 10-12-ս է սիրում, չէ՞։ Չէ, սերի 50-ն է բավական է։ Так, ինչ։ 24-ը բացառեցինք։ Չէ, 17-ը բացառեցինք, թե 24-ը, որ ի՞նչ պատասխան տվեց։ Տեսեք, խոսում եմ ու մոռանում եմ։ Հա, բայց ինչի՞ համար բացառեցինք։ Ես ի՞նչ պատասխանեցի։ Դու դեռ չես պատասխանել։ Չեմ պատասխանել։ Կարծում եմ։ Կարծում ես։ 20, 20։ Ընդունեմ։ Նմի օտուշադին, այ կասեմ ընդունեք թե չէ, հələ։ Հələ։ Ընդունեմ։ Դե ընդունեմ։ Ընդունեցի։ Ու դու սխալես։ Մամա ջան։ Ճիշտ պատասխանն էր 27։ Ուրեմն 10 հատ սերի դուր ա եղել, 17 հատ սպիտակ։ Ահա։ Ուժես։ Ուժես։ Էդ ի՞նչ մեծ խոհանոց ա եղել։ Իդքան դռներ ընդեղ որտեղ էր տեղավոր։ Պոսից մեծ, չէ, երկու օգին մեծ կարող։ Իդքս է, դրել եք հաշվել, է։ Դուք ուրիշ բանու գործ ունեք։ Մեր բանու գործը հաշվելն է։ Իսկ հիմա մենք լսում ենք պատմություն, որից դու ամաչել ես։ Որից ես ամաչել եմ։ Ուրեմն կար ժամանակ, երբ որ ես Մոսկվա տեղափոխվեցի, նո տեղափոխվել մի քիչ հարաբերական ասված, կարճատև դաթար էր եւ ես որոշեցի, որ այդ 1 տարին կարճատև դաթարը պետք է զբաղվեմ ուրիշ բանով եւ տեղափոխվեցի Մոսկվա։ Ընկերներս ունեին ֆուրշետ կամպանիա եւ քանի որ ես աշխատող մարդ եմ, հանդիսատեսին կարող եմ նայել թե ձեզ ինչ պայմաններ։ Ինչ ուզես, ում ուզես։ Հա։ Այարգե, բա մարդիկ եկել են դսելու։ Իսկ կամա դուք եք այնտեղ մտածած։ Մի խոսքով տեղափոխվեցի Մոսկվա ու դե ես միշտ ամաչել եմ, որ գրպանս դատար կա եղել, միշտ աշխատել եմ ու աշխատանքից երբեք չեմ ամաչել։ Ընկերուհուս ասեցի ինձ էլ սովորեցրու այդ պատմությունները, ես էլ ձեզ հետ գամ այդ գործերը անելու։ Սկզբից ամեն ինչ լավ էր, որովհետև մենք գիշերն էինք գնում աշխատանքի, այդ աշխատանքը սկսվում էր թերևս գիշերը 2-ից 3-ից, մինչև առավոտյան 8-ը, այսինքն այդ հարսի սեղան, բան պիտի պատրաստ լիներ, ի դեպ Մոսկվայում առավոտյան 7-ին էլ են գնում աղջիկ ուզելու, նկատի ունենալով ցուցակները։ Հայերը, ռուսները, օ, դե հայերն են հիմնականում, չէ՞, այսպես, այո, հա։ Ու մի օր այդպես մեզ կանչում են ինչ-որ շատ մեծ ասաբնյակ, մենք գնում ենք այդտեղ, սկսում ենք մեր գործունեությունը, եկեք մի հատ տատի է իջնում։ Իսկ այդ ժամանակ իմ ամենայն ուրեմն տղամարդը կհիշեք հավանաբար, նորա նկարահանումները վերջացել, դեռ ամեն ինչ թարմ ու ակտուալ է, ինձ բոլորը ճանաչում են որպես Վարսավիրանոցի Սոֆիչկա։ Մեկ էլ էս տատիկը տենց պիժամայով իջավ, մեկ էլ սենց արեց, դու էլ ես տեղ։ Դե հասկացա, որ ճանաչել է, ասի, այո, բան, դե շատ բան գործ եմ անում ինձ համար, մեկ է։
Վարսավիրներ են գալիս, բան մենք ասենք այս լարիստը, ասում եմ ով ես, ասում եմ, ասում եմ, ինչի՞ եմ, ասում եմ, արի մազերը սարքի, ասում եմ, բայց ես մաս սարքել չգիտեմ, ասենք այս, բայց գեղեցկության սրահը, որ աշխատացնում ես, մի խոսքով ինքը ասոցացրել էր, որ ես իրական պերսոնաժ եմ, ու ես ինչքան, ես սարսափելի ամաչեցու ինձ վատը զգացի, որովհետև նախ խոսելու ձև կա, չէր կարելի էլի, հա, հիմա տեխնիկական գործ անում ենք, էլի, դա հաճեր ամեն դեպքում, մի խոսքով եմ, որ շատ վատը զգացի ինձ. Համաձայն եմ, վատը զգացի։ Դու նկարահանվել ես Ուր է իմ տղամարդը ֆիլմում։ Ահա։ Ուր է իմ տղամարդը ֆիլմի վերջին սերիայում քանի հոգու է համբուրում սոֆան։ 11։ Տարբերակ A5, 11։ Ում տեսել փաչելա հաստատ։ Ես տարբերակները կարդամ հատուկ եմ ուստադիտողների համար, տարբերակ 6, տարբերակ 9 եւ տարբերակ 11։ 11։ Դու ունես օգնության հնարավորություն։ Ես չունեմ ոչ մի բան, 11, մեկը ոչ մեկը չի հիշել։ Հարց չկան, դու ունեցի։ Ահա, էլի սխալ եմ։ Դե բայց ի՞նչ սխալ եմ։ Քանի հոգի ինը։ Բայց տնաշեն ինչ չարել, չարել են 3 հոգին արել, հաշվի, հաշվի։ Ոնց ուզում ա լինի օպերատորներին վերջին շնորհակալություն հայտնած կլինեմ։ Դե հա, բան չի։ Ու ես թիվն էլ ա սխալ 11-ի։ Ես դեմ չեմ, որ դու ավել մարդու պատճես։ Ես դեմ եմ, որ դու պատմությունից խոսապես, չպատմես։ Ռեստորան եմ հրավիրված, ծննդյան արարողությունը, քանի համյակ։ Չեմ հիշի։ Դե ամի։ Դե չեք տեսնում, որ թվերից լավ չեմ, տենց հարցեր չի կարել տալ։ Ուրեմն ինձ հրավիրում են ծնունդի, բայց ես չգիտեմ, որ ծնունդի եմ գնում, ով հրավիրել է արտասահմանից է, գիտեմ այդ աղջիկը ուղակի հրաժեշտի երեկո է անում, և ես բնականաբար առանց նվերի բանի մի հատ ծաղկեփունջ ձեռքս գնում եմ, որ հրաժեշտ տամ, հասնում եմ այդ ռեստորան, ինք բավականին մեծ ռեստորան է, ես էլ հոչ եմ պատրաստվել, եսուս դուսուս, երկար կաբլուկներով, բան եղունգները սփան, հա՞, իմ եղունները սրանից երկար չեն լինում, ես սիրում եմ դասական մանիկյուր, ուրիշ հարցեր հետաքրքրում են, շարունակեմ, թե... Չէ, դու պատմես, չէ, ես արանքային էլի։ Շատ բարձր, ուրեմն կոշիկներով գնում եմ այդտեղ ու հարցնում եմ Լիլիթի Սեղանը, ինձ Սեղանը ցույց են տալիս, ասում են, հա, դուք եք ծննդյան, ու ես այդտեղ գետինն եմ մտնում, ասում եմ, չէ, ասում եմ, ես սենց, ասում են, Ամերիկայի Լիլիթը, ասում եմ, հա, ասում են, դե իրա ծննդյան օրն է, ու ես հասկանում եմ, որ ես առանց նվերի եկել եմ այդտեղ, ու շատ վատ եմ զգում ինձ, հետո մտնում եմ, դե մարդիկ ճանաչում են, նայում են, ու այդ հայացքներից էր, ինչ էր, ես խառնվեցի իրար, ինչև այդ պրախոդով որ գնում, հետո մեր սեղան բարձրանալու համար աստիճաններ կան, որոնցով պիտի բարձրանամ, ես զգում եմ, որ ես համ մանտրաժ եմ, համ ուշադրության կենտրոնում եմ, համ չգիտեմ ինչ, այդ բարձրանալու ընթացքում չգիտեմ ինչ ա ինձ հետ կատարվում, ես թռնում եմ օդ, բառացիորեն օդ եմ բարձրանում, ու հայտնվում եմ այդ վերևի հարթակում, բերանի վրա, այսեն ծնկած, ընկնում եմ, ուղակիցս թռնում եմ օդ ու դմ, ընկնում եմ այդտեղ, շորերս ճղվում են, եղունգս ջարդվում ա, կոշիկս չկա, ես տենց տեղից արուն ա գալիս, բան, եկել եմ ծնունդ։ Այնտեղ նաև գոքորն ա մեր ընտանիքի հետ, ինչ-որ իրանք էլ են առիթի, բան, դե գալիս են, ակ ջան, ես ինչ եղավ, բարձրացնում են, կանգնացնում են ինձ, բան, նարում կոշիկս էլ չկա, ոտքիս եղունգն էլ ա ջարդվել, թե դին ջարդու փշուր եղա, չեմ կարա նկարանում, տեսնեմ աֆիցիանտ մատուցողը, սենց կոշիկս շատ սենց, բայց ոնց են մոխրոտի կոշիկը բերում, այդ այդ բերեցին, հակցրեցին, մի խոսքով գետինը մտավ, որտեվ շորերս բարձրացել էին, ես լրիվ արուն լվիկ, բան, մի խոսքով հարամեցի է տաքչկացը։ Ոչ էր եղել։ Չէ, ուղակի եղունգներս էի ջարդել։ Դե դրանից լուրջ բան։ Ատամով շրթուն կսեի ճղել, բայց այդ ոնց ընկա, ուզում հասկանամ, ոնց կարող է մարդը այդքան անհաջողա կլինի, որ աստիճանը բարձրանալուց այնենց թռնի վերև, որ ընկնի ու սաղ ջարդու փշուրան։ Մի խոսքով արյունոտ բան էր, ծնունդ էր, հա, արյունոտ ծնունդ, սերիալի վերնագիր ծնվեց։ Դու նկարահանվեցիր դետեժա ֆիլմում։ Ինձ, ինձ։ Հա, հա։ Դետեժա ֆիլմում նկարահանվեցիր։ Կերպարը դու ուներ մի հատ դաջվածք։ Հա։ Օր ինձ նայես այդ դեմքերը չես ընդունի, ես կբացատրեմ։ Հա։ Գիշես ամենատարածված հատվածներից էր համացանցում։ Դու քսեիր համբուրիջ նրան, բան չէ՞, Արձումնեկ Արաբեդյան քո։ Այո։ Ինքը մուլտֆիլմից է։ Հա։ Իրական այդ Դրակուշան։ Հա։ Դու անում ես Դրակուլմից։ Մուլտֆիլմից է։ Ո՞վ է ասել, որ մուլտֆիլմից է։ Բա Շրեկի մեջի Դրակոնն է։ Բա չգիտես, որ Դրակոնիխային իրան ասում։ Օ՜։ Բայց այդ էր դաջված։ Հենց այդ էր դաջված։ Իսկ հիմա հարց։
բայց ստում եք դուք հիմա, դուք հիմա ստում եք։ Ես առաջարգում եմ թող լսանը նայի համար։ Որովհետև ես եմ ընտրել այդ Դրագոշային, ու ինքը մուլտֆիլմի Դրագոշա չէր։ Ես կաբացուցեմ քեզ, բայց հարցը կարդալուց հետո։ Լավ։ Ինչ է Դրագոնի անունը։ Տարբերակ է Ֆիոնա, տարբերակ է Էլիզաբետ, տարբերակ Գեմերի եւ տարբերակ թե Սառա։ Ահա։ Ուրեմն, այդ Դրագոնը Էշի ու Դրագոնի խառնուրդն է, որը քո մեջքին պատկերված է։ Հա։ Դա կերբարն է Շրեք ֆիլմից։ Օկե, մուլտֆիլմից, այո։ Մուլտֆիլմից։ Ու նրան ասում էին Դրագոնի խա։ Բայց ինքը ուներ անուն։ Լուրջ եք ասում։ Այս ծերությունը լավ բան չի, ես մուլտֆիլմեր շատ եմ սիրում ու նայում, բայց չեմ հիշում։ Էն են նամարվան Շրեկը։ Ֆիոնան բացառում են։ Ինչի՞։ Որովհետև Ֆիոնան այդ աղջիկը անունն է։ Հա, բայց կարող է հետո դառել է բան։ Ֆիոնի խա։ Հա, Ֆիոնի խա։ Դեմերին բնականաբար բացառված է։ Ահա։ Մենակ Սառան է լա բացառված եւ դու ունես օգնության հնարավորություններ 50-50 եւ զանգ ընկերոջ։ Իսկ Google-ում խփելու հնարավորություն չէ։ Էս պահին չէ, բայց հետո հա։ Դե Սառա չէին դնի, Մերի ոնց կդնեին բացառված է։ Բայց ինչի՞ Մերին իշ վադանուն է Դրագոնի։ Ես լիքը Դրագոն Մերին էր գիտեմ։ Էդ ես էլ գիտեմ։ Ուղղակի դժվար թե։ Դե, ըստ պրինցիպի տրամաբանական է, որ Ֆիոնայի անունով կարող էին անվանակոչել։ Ահա։ Բայց Ֆիոնան է կիններ է։ Շրեկի։ Երեխան ոչ մեկը չգիտեն, դա հանը։ Էլիզաբետ։ Էլիզաբետ։ Ահա։ Ընդունեմ Էլիզաբետ տարբերակը։ Դե։ Ընդունեցի։ Ահա։ Ու դու։ Ահա։ Ճիշտ ես։ Դրսում հարցվածներից քանի տոկոսն են Ագնեսին տեսել լողած գեստով՝ տարբերակ A0, տարբերակ B14, տարբերակ G24 եւ տարբերակ D49։ Ոյ մամա ջան։ Եթե հարցումը իրականացրել են Աբովյան փողոցում։ Ահա։ Մոդեցել են 100 մարդկանց եւ հարցրել են։ 100-ից 49, 100-ից 49, 24 ձև չի։ 14-ը կարող է ինչ որ միտեղ տեսած լինեն, ինձ այդ հանգստանալ լիս, ինչ կամ Սևանում, կամ բան։ Ոնց ուզում ա լինի, այդտեղ մի քանի հոգի կլինեն, որ ոնց է չէ։ Ծովափում հանդիպած կլինեն, ինձ ճիշտ է։ Դե ուր ես եղել։ Քանի Սևանում էլ եմ եղել։ Սևանում եղել ես։ Ահա։ Խոս Եգիպտոս հաստատ եղած կերնից։ Եգիպտոսն է դե հայերը կերտանոկու կան։ Ահա։ Ամերիկայի միացյալ նահանգներում ապերում հաստատ։ Դե մի արի հաստատ։ 14։ 14։ Այո։ Ընդունեմ։ Կարող ես 50-50 տարբերակից օգտվել։ Այս էլ այդ հարցը չի ախր, որ այդ 50-50-ը կորցնենք, որովհետև ես տենց լողազգեստով նկարներ չեմ հանրայնացնում, մի անգամ եմ սթորի արել ընդամենը Սևանից, այդ էլ չեմ կարծում, որ Աբովյան փողոցում այդ սաղմասի կետորը քայլում են, չէ, դա բացառված է։ Տակ, տակ, տակ։ Ա, մի ոպե։ Ուր էին տղամարդը ֆիլմում առաջին տեսարանում մենք նկարվում էինք լողազգեստով։ Տարբերակ է։ Ահա։ Ուր էին տղամարդն է, շատ են նայ, չէ՞։ Այո։ Թե քիչ։ Չէ, շատ շատ։ Սերունդների տարբերություն է։ Շատ են նայել, բայց այդ սերունդը հիմա Հյուսիսային Պողոտայում չեր լինի։ Աբովյան փողոցում։ Ահա։ Աբովյան փողոցում։ Դե կբաց է։ Հա, 14 օգոստոս։ Աբովյանցի գնձի տեսել են օրինակ։ Որ Աբովյանում լողազգեստով քայլում էի։ Լավ, ընդունենք 24։ Ընդունենք։ Ահա, ահա։ Վերջնական պատասխանը 24-ն է, ես ընդունեցի, ու դու։ Դու։ Զղալես։ 49 հոգի։ Այդ բոլորը նայել են, հա, ուրեմն տղամարդը։ Դե մի քեսը տեսել են Instagram-ում, երևի են մի քեսը տեսել են։ Օրինակ Մարտայեղով Եգիպտոսում հանգստաց է քո հետ։ Հա։ Ուրեմն տղամարդը տարիկով մարտիկ տեսել են։
Այդ օրը Աբովյանում միայն տարիքով մարդիկ էին խայում։ Չէ, բայց հաստատ Աբովյանում մի 1000 հոգի մարդ կեշտակ ու կա, չէ՞, 10 րոպեիվա մեջ։ Հա? Դե բո։ Դե նայած ինչ օր։ Դե լուբոյ օր։ Ա, էս ամոթալի ու մի արժամանակ զավեշտալի։ Ես այնպիսի պատմություններ եմ հորինում, մեղաքես հիշում, որ մի քիչ էլ ծիծաղելի լինի, կապենք հենց լողազգեստի հետ։ Մի քանի տարի առաջ Հասմիկի հետ Կարապետյան մեկնում ենք Եգիպտոս հանգստանալու։ Մի խոսքով մարդկանց խմբի հետ ենք ծանոթանում, ում հետ մինչ օրս ընկերություն ենք անում, անգամ ծնունդներ, կնունքներ, հարսանքներ մտերմացել ենք, հարազատացել ենք շատ։ Եվ այնտեղ հիմա իմ շատ մոտիկ ընկերուհին, հիմա արդեն իր ամուսինն են եւ իր բալիկը։ Այն ժամանակ դեռ մի բալիկ ունեին։ Եվ այդ հյուրանոցում ամեն երեկո ինչ որ մի հյուրանոց են ընտրում, բան եւ այլն եւ այլն, ես ու Հասմիկը ջանասիրաբար մասնակցում ենք այդ բոլոր բաներին։ Կլասիկ Եգիպտոսի բաներն են։ Շատ լուրջ ենք մասնակցում։ Ու հավաքված են հայեր։ Իդեպ այդ միակ դեպքն է հավանաբար եղել, որ միակ չէ, մի քանի անգամ են նման դեպքեր եղել, բայց որ շատ լավ եմ զգացել ու այդ մարդկանց հետ շփումը շարունակվել է, այսինքն ընկերացել ենք, հա։ Հո, բայց այդտեղ էլ շատ ծիծաղելու դեպքեր կային, մարդ այն էս իհարկե կապ չունի, բայց ասեմ էլ ապսեներ կան է եգիպտական, որ վրեն նկարներ կան, մարդիկ կային 24 հատով դառնում էին սերվիսային կոմպլեկտ, դա մեր խմբից չէ, ուղղակի վրա ասեմ գնացինք 24 հատ բոժոքան եղբայրքի, լավ։ Ուրեմն այդ օրերից մի օր նա շատ այնպես լուրջ մասնակցում ենք, բան վերջում եղավ Փարի մրցույթ, պորտապարտ, այդ պետք է անպայման կրենք, տարբերակ չի, ձև չի, բոլորը նստած են այդ մեր խումբը, իդեպ բոլորը իրար քավորսանիկ, եղբայրքուր, այտենց մեծ խումբա նստած, բոլորը սենց բան են անում, բալետ, այն որ Արմենիա բան եւ այլն, արդեն եգիպտացիքել են իրար խառնվել, իրանք էլ են գոռում Արմենիա, չեն հասկանում էս ինչա կատարվում, բան։ Մի խոսքով ես տենց սպառում եմ, բան, մեկ էլ Դավիթն ա մոտենում, իմ մոտիկ ընկերու ամուսինը։ Բերում ա տենց մի դոլար ա դնում, սպառում եմ ես մասում։ Ես շատ լուրջ տենց պորտապարը հո չեմ սպառում, յանի բան, տենց լուրջ առաջնության եմ մասնակցում։ Մի խոսքով հաղթեցի, բնականաբար։ Դե բա։ Հա, շատ շատ տենց են, որ բոլորը միաբերան բան եւ այլն։ Վերջում բերել եմ փողը հետ եմ տալի, ասում եմ Դավ ջան, վերջում բահի, բահի։ Այդտեղ ասում եմ, ամուտա ինչ էր, այդ իհարկե ամուտալի չէ, այդ ուղակի զավեշտալի պատմություններ, ասի պատմեմ ամուտալի տեղ թե ու գնա։ Չենք էշտա, հա ընդունենք։ Հա, հա, բայց չանենք։ Ձեզնից ակնհայտ։ Նկարահանվում ես բոլորա սիտքոմում։ Այո։ Ահա, ունեք խանութ։ Ահա։ Խանութում կա շատ երևացող տեղ, հին սովետական կշերք։ Մամո ջան։ Իսկ հիմա հարց։ Ինչ բրենդի կշերք է դրված խանութում։ Տարբերակ Ատյումեն, տարբերակ Օրսկ, տարբերակ Կոսմետր եւ տարբերակ Թ Սևեր։ Եվ թե Կոսմետր։ Դու ունես հնարավորություններ օգնության։ Զանգ ընկերոջ եւ 50-50։ Վարուշ, ով է հիշելու այդ անտեր մնացած կշերքի վրա ինչ է դրված։ Դե ես բացի քեզնից։ Հիշեցի։ Զանգ ընկերոջը։ Զանգ ընկերոջ, ու մենք զանգում։ Ես կարող եմ չասելում եմ զանգում, զանգեմ կլսեք։ Դավ։ Իսկ մենք ծափարենք այն մասով, ինչ գիտենք ով է։ Ինձ է զանգում։ Ալյո։ Ալյո։ Վարուշ ջան, բարև։ Հա ջան։ Բարև։ Մի բանկա, որում միայն դու կարող ես օգնել, ու չասես չգիտեմ, որովհետև գիտեմ, որ 1000% գիտես։ Ահա։ Ուրեմն շատ արագ ես պատասխանում հաղորդման հյուրեմ։ Ինչ բրենդի կշերք է դրված խանութում։ Տյումեն, Օրսկ, Գոսմետր, Սևեր։ Ինչ տարբերակների վրա ես դու հակված օրինակ։ Ես Գոսմետրի։ Գոսմետրի, իսկ ես ուրիշ տարբերակի վրա եմ հակված։ Ինչ, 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 վարուժ արագացնում։ Միա դե կարտա։ Տյումեն, Օրսկ, Սևեր։ Սևեր։ Օրսկ երևի։ Օրսկ։ Թե 50-50 տարբերակ։ Չէ, չէ, մի քարտից Օրսկ։ Իմ կարծիքով տարբերակ Ատյումեն։ Ատյումեն չեմ եղել, էլի կուզենայի եղնել։ Ատյումեն, Ատյումեն։ Դե նայ, լավ, մեղքը քո վիզը։ Եթե հանկարծ սխալ եղավ, դու մի հատ բան ես, ամոթալի պատմություն ես պատմում։ Դե ուրեմն ընդրի տարբերակ թե Սևերը։ Վերջ, տարբերակ դ Սևեր։ Տես, դու ունես օգնության հնարավորություն 50-50։
տարբերակ դես է, ես չեմ կարող չվստահել։ Չի վստահի ես։ Դե չի վստահի, տես ինչ է։ Պայմանավորվել ենք, հա։ Ահա։ Որն եք ընդրում։ Տարբերակ դես եւ եր։ Տարբերակ դես եւ եր։ Ընդունեցի տարբերակ դես եւ եր։ Սկսել։ Տարբերակ ճիշտ էր, ացյում են։ Դե պատմի։ Ճիշտ պատասխանը ացյում են, քանի որ մենք պայմանավորվեցի։ Դպրոցական տարիներն էր ու մենք ֆուտբոլ խաղայինք, ես շատ ակտիվ մանկություն եմ ունեցել, այնոր ամեն օր ինչ-որ միտեղ ճարտված, կոդրված բան ես տուն կերտայի, որտեվ շատ գվազեի։ Մեր մայլեն կար երկրաշարժից բլված շենքեր, ու քանի որ թաղամասում չկար ուրիշ խաղահրաբարակ, մենք այդտեղ կխաղայինք։ Ու հենց այս փլված շենք, այդ փլված հատվածի կողքը մի հատ դոմիկ կար։ Այդ դոմիկում կապր էր մի հատ կին։ Շատ տարիքով մեծ կին էր, էլի։ Այս կինը ոնց որ հելով ճված բան, քնածեք, ստեղ հերիկա թեղքա թեղք, ոնց որ ասինք 5 րոպե ա մնաց, էլի, կեղնի, խաղանք բրզնին կերտանք, ու ոնց որ այդ գոլերը, որտեղ որ վերատարակ անգնած էր, մենք քնդակը կխփենք։ Ոնց 11 մետրանոց ստացվեց այդ խաղի ժամանակ, 11 մետրանոցից ես խփում եմ։ Դրեցի քնդակը, վազելով գնացի հետ ու վազելով եկա խփի այդ կնոջ ուղիղ քթին, այստեղը։ Այդ կնոջ քիթը ճարտվեց։ Դուրից հետո ամեն ինչ ենք այդ կողմերի չէին գերեվա, դեր դու արդեն պատկերացա գնացինք։ Ինչ մեղքա է։ Գնացինք հիվանդանոց, բան, հետո ինքը ամոթ ամեն տեսնելուց սկսել ես քթիս բանը դուրս։ Մեղավորը դուես, որտեվ օպերացիայից հետո մի քիչ ծրվել է, էլի։ Ինքը միջև հիմա ողջակ ստացի։ Ես ողջունում եմ իրան։ Ու ցանկանում եմ, որ առողջ լինի։ Հա, դու բոլորա սիտքոմում ունես որդի տոլոն։ Հարցը գարտացիր, հա։ Բոլորա երբու սիտքոմում, քանի անգամ ես հարվածում տոլոյի գլխին։ Վեց։ Քանի հարց կարտամ։ Որտեվ չէ, մի կարթա, որտեվ մաքսիմալ շատ եմ հարվածում։ Հա։ Հա, այդ միջև երբ։ Օ՜։ Սա միջև որ է։ Միջև 9-րդ սերիա։ Տարբերակ A3, տարբերակ G4, տարբերակ G5 եւ տարբերակ T6։ 9-րդ սերիան ուղղակի նորը դուրս է եկել։ Ես չուզեցա ծեր սցենարիստերին դիմել եւ միջև վերջի վարկյանը իմանալ, բայց քանի որ այդքան հրաբարակված է, ես գիտեմ, որ դու 8 անգամ ոդկով ես խփել։ Այն որ խփում եմ 8 անգամ, ասես։ Բայց թե ինչքան ես ճատացա երկար։ Վեց։ Շատ ենք ծեծում։ Շատ եք ծեծում։ Հա, հա։ Դե հա, դե ինչ ես։ Ասացված են ասում, բան։ Դու ունես 50-50 օգնության։ Չէ, չէ, վեց։ Ընդունեմ, ընդունեցի։ Տարբերակ տվեց։ Շատ ինքնավստահ էր, դրա համար ընդունվեցի։ Լույսերը անջատվում է, պատասխան ընդունում ենք, շնորհակալություն։ Ու դու սխալ ես։ Ոչ մի հարցի ճիշտ չպատասխանեցի։ Ճիշտ պատասխաններ 3։ Արդյոմ Կարապետյանը շատ է հարվածում, դու 3 անգամ։ Դե մեր ես էլի վերջը, դե երախոն չեմ։ Սիրտը չի էր դա երևի շատ։ Ներկայացում եմ խաղում Պարոնյան դաշտրոնում։ Ինքը տենց գրոտեսկային կերպար էր, բան, տենց մեծ ամեն ինչով, մազերը տենց սարկած, բան, բան, ռուսական տենց կինա, ռուսկինա, որը ունի ալկոգոլիկ ամուսին, պատկաբլուչնիկ ամուսին ունի մի խոսքով, եւ այնտեղ դա տարանում ինչ որ մի տեսարան կա, դատի ժամանակ տեքստ պիտի ասեմ։ Խոսելու ժամանակ դե տվել են արհեստական ինչ որ էսպիսի բան, որ ուղակի դրել եմ, որ կարողանամ ներկայացում խաղամ, ու ամբողջ ներկայացում խաղում էսպես ֆսֆսալով մի կերպ պահած, որ հանկարծ այդ ամտերը դե կպցրած չի, ինքը ուղակի դնում եմ, որ ատամնաշար էր, հա, տակը ատամներ չկան, էմոցիաներս չկարողացա կառավարել, դատարանում գոռալն ու այդ ատամներս թռնելը։ Ես շատ արագ հաստրեցի իրանց վերցնեմ, չգիտեմ ոնց օթում ատամներս բռնեցի, ֆրացի հետ դրեցի, որ շրջվեցի, հասկացա, որ առաջի շարքերում հասկացել են ինչա մեծը, դեն այն հետևի շարքերում, բայց այդ ինչ անհարմար է ինձ զգում, որտեվ դե դերասանի համար ամենակարևոր գործիքը դա լեզուն է, խոսքն է, ձայնն է, եւ երբ որ այդ հնարավորությունը չունես, քեզ զգում ես ոնց որ թրջունը թևերը կտրած, որովհետև չես կարողանում որևէ բան անել,
դեդ պատկերացրեք, այդ էմոցիոնալ բանի մեջ խոսում ես, մեկ է թուպ ատամներդ գնում, ինչ սարսափեր։ Լավ գոնե առաջի լավ ավելի ճիշտ ադամներ ա գալի։ Թռնի ավելի ճիշտ ադամ կմնա։ Պատկերացրեք թռներ առաջի շարք։ Լավ հասցրեցի բռնը։ Հաստատ ամոթալի է, չէ՞։ Հաղթը չեն սպասում հաղորդման ժամանակ, որքան գումար ծախսեցիր գնումների վրա։ Տարբերակ Ա 26,333 դրամ, տարբերակ Բ 26,578 դրամ, տարբերակ Դ 27,421 դրամ և տարբերակ Դ 27,663 դրամ։ Ինչ է իր առեցուկ, խոսքի, գինի, բանա։ Մոտավոր։ Ախր այնքան մոտ են թվերը իրար, որ։ Դե ինչ են մոտ։ 1000 դրամի տարբերություններ կա 2300 դրամի։ Դե բա դա էլ է շատ մոտ է։ Իսկ դու գնումներ կատարելուց քներին նայում ես։ Չէ, ես դենց եկի դեի։ Ցավալի է, բայց փաստ, որ չեմ նայում։ Չէ, 50-50 տարբերակը երևի։ Հա, վերջինն է, ի՞նչ բան կա եք։ 55, ա դե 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 Բա ինչ թվեր ա։ Դու ունես օգնության հնարավորություն 50-50։ Ոչ ոք չի հիշի ինչքան գումար ա ծախսել։ Դե բա բացի ձեզնից, բացի ձեր ստեղծագործական խմբից։ Դաժե զանգ ընկերոջ տարբերակ չունես, Ագնես ջան։ Մի հատ 50-50 ա քեզի մնաց։ Դե 50-50 անենք։ Կարանք, ռեալ։ Որ կա, որի վրա էս ավելի շատ կասկածում։ Ոչ մեկի։ Ոչ մեկի։ Ոչինչ չեմ հիշում։ 50-50 օգնության հնարավորությունը տրամադրում է մեր գործընկեր EasyPay-ը։ Հարգելի համակարգիչ, խնդրում եմ դուսպել երկու սխալ պատասխան։ Գնաց, տարբերակ Բ-ն եւ տարբերակ Գ-ն։ Ունենք 26,333 դրամ եւ տարբերակ Դ 27,663։ Երևի 27,000։ 27,000։ Երևի։ Ինչի՞։ Օրինակ, սիրես կը շատ ծախսել այդ տրամաբանությամբ։ Չէ։ Չէ։ Սիրես գը շատ ծախսես, ոնց որ այդքան լուրջ տարբերություն ատա։ Դե մի։ Երեք շատ ծախսես, այդքան շատ կուկա։ Հավանաբար 27,000։ Հավանաբար։ Չեմ էլ հիշում, է։ 27, այդ ընդունեք պատասխանը։ Տարբերակ Դ-ն ընդունված է։ Այ։ Չեք ուզում ընդունենք, ահա, ընդունեք։ Դու ճիշտ ես։ Այո, 50-50-ը քեզ օգնի, շնորհակալություն մեր գործընկերոջ։ EasyPay-ը ով մեր լավագույն ու գլխավոր գործընկերն է, Easy Wallet online դրամապանակը Հայաստանում ամենամեծ թվով վճարատեսակներ ունեցող ֆինանսական հավելվածն է։ Գիտե՞ս դա։ Չէ։ Չգիտեի։ Դե իմը հարց տամ։ Քանի վճարատեսակ է Easy Wallet դրամապանակում, տարբերակ 400 եւ ավել, տարբերակ Բ 800 եւ ավել, տարբերակ Գ 1000 եւ ավել եւ տարբերակ Դ 1 միլիոն։ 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 Ես կուզեմ զարկանան։ Երևի 1000։ Երևի 1000։ Ահա։ Դա քո վերջնական պատասխանն է։ Դե հա։ Ես ընդունում եմ։ Տղաս դու։ Ահա։ Տղաս ի՞նչ։ Տղաս որ դեր կասեր 100 տիշ։ Հա, օ։ Շատ ավտասելի է։ Շատ շնորհակալ եմ, որ եկար, մեզ քո պատմություններով ուրախացրեցիր։ Ես եմ շնորհակալ շատ։ Ունես գեղեցիկ անակնկալ մեր գործընկեր EasyPay-ի եւ մեր թիմի անունից։ Կարող ես բացել քո նվերը նայել եւ ասել, ինչի ես դու այդ նվերը ստանում։ Բայց այստեղ ճիշտ էր, որ հա դե լավ, հետո կխոսենք դրա մասին։ Շրտնեք, որովհետև կոկերբարները միշտ բար շրտներն են օգտագործում։ Հրաշալի։ Մենք ծափարենք Ագնեսին, իսկ մենք հանդիպենք մյուս շաբաթ։